Ասեմ, որ շատ թյուր կարծիք է ձևավորվել այն մասին, որ մենք ինքնին առարկում ենք այդ վիճակագրությունը ներկայացնելու։ Մենք նմանատիպ առարկություն չենք ներկայացրել, հակառակը մենք ինքներս և պատրաստում ենք նմանատիպ տեղեկատվություն, և նմանատիպ վիճակագրություն վարում ենք, ներկայացրել ենք և ներկայացնելու ենք, այսինքն անգամ մեր կայքեջում այդ տեղեկատվությունը կա։ Ավելին, մենք շատ ողջունում ենք այն հանգամանքը, որ տեղեկատվությունը լինի բաց, տեղեկատվությունը լինի հասանելի։ Ինքնին ներկայացված նախագիծը խնդրահարույց է ոչ թե զուտ այդ իրազեկման բարձրացման տեսանկյունից, այլ ինքը խնդրահարույց է այն մասով, որ այնտեղ ներառված են որոշակի ձևակերպումներ, որոնք որ մեր օրենսդրության մեջ նախատեսված չեն։ Հիմնական խնդիրը կայանում է մեթոդական ուղեցույց մշակելու հարցին, որը և մեր առարկության հիմնական պատճառն է։ Նախատեսված է, որ այդ վիճակագրությունը հավաքելու հետ կապված Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը մեթոդական ուղեցույց է կազմելու։ Նախ և առաջ նշենք, որ իրավական ակտերի մասին օրենքի համաձայն նմանատիպ իրավական ակտի ձև նախատեսված չի առհասարակ, թե ինչ ձևաչափ է դա լինելու, ինչ բովանդակություն է կրելու, ինչ ուժ է ունենալու, ինչպես է գործելու, դա մնում է բաց։ Ինքնին Հայաստանի Հանրապետության դատախազությունը սահմանադրության հիման վրա ստեղծված մարմին է, և ինքը կարող է իրականացնել իրեն սահմանադրությամբ լիազորված գործողությունները։ 177 հոդվածը սահմանադրության ուղղակիորեն նախատեսում է դատախազության լիազորությունները, երկրորդ մասում 5 կետով և երրորդ մասում առանձին մի դրույթ։ Այդտեղ նշված չէ, որ առհասարակ հնարավոր է իրականացնել նմանատիպ մեթոդական ուղղորդում կամ մեթոդական ուղեցույցների կազմում նախաքնություն իրականացնող մարմինների նկատմամբ, այսինքն ինքնին այդ մեթոդական ուղեցույց հարցն է վիճահարույց, որը որ այդպես էլ որևից է հիմնավորում կամ որևից է ձևակերպում, դրա ողջամտության վերաբերյալ մենք չգտանք։ Հաջորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադառնալ, ինքնին վիճակագրության հավաքագրումը, այսինքն անկախ այն հանգամանքից այս նախագծում ամրագրվում է թե ոչ, վիճակագրությունը Հայաստանի Հանրապետությունում հաշվառվում է կառավարության որոշմամբ։ Մենք ունենք 1225N որոշումը, որը ընդունվել է 2008 թվականի հոկտեմբերի 23-ին, և այդ որոշման հիման վրա միատեսակությունն է ապահոված, և տեղեկատվական կենտրոն, ինֆորմացիոն կենտրոն ոստիկանության ներկայացվում է և նախաքնության և հետաքնության հետ կապված ամբողջ վիճակագրությունը։ Ավելին ասեմ, տարվա կտրվածքով իրականացվում է վերջնական ամփոփում 2M ձևի տեսքով, որը ստորագրվում է և գլխավոր դատախազի տեղակալի և ոստիկանության պետի տեղակալի կողմից։ Մասնավորապես այդ վիճակագրության շրջանակներում կազմվում է այսպիսի մի 2MZ, որտեղ նշված են և հանցագործությունները, որտեղ ներկայացվում է այն վիճակագրությունը, որը պահանջվում է։ Այսինքն, եթե մենք ունենք հավելյալ տեղեկատվության անհրաժեշտության խնդիր, դա կարող է կարգավորվել հենց այդ կառավարության որոշման։ Երբ որ խոսքը գնում է այդ տեղեկատվությունը կայքեջում հրապարակելու վերաբերյալ, եթե այնպիսի քաղաքականություն է մշակվում, որ պետք է կայքեջում տեղադրելու դրույթը նախատեսել օրենսդրությամբ, դա արդեն որոշելի խնդիր է, բայց ինձ չի թվում, որ անհրաժեշտ է յուրաքանչյուր նմանատիպ դրույթ ամրագրել օրենսդրությամբ, մասնավորապես քնչական կոմիտեն իր գործունեությունը իրականացնելու ժամանակ իր գործունեության հետ կապված տեղեկատվությունը տեղադրում է իր կայքեջում, այսինքն դրա համար հատուկ կարգավորումներ ինքնին չեն պահանջվում բոլոր դեպքերում։ Ինչ վերաբերվում է տեղեկատվության տրամադրմանը, նաև այդ նախագծով քնչական մարմինների վրա դրվում էր պարտականություն տեղեկատվություն ներկայացնելու առումով։ Նշենք, որ այդ պարտականության տրամադրումը ինքնին նախատեսել այդքան էլ տեղին չէր, ինչու՞, որովհետև քրեական դատավարության օրենսգրքի համաձայն բոլոր մարմինները, վարույթ իրականացնող մարմինները դատախազությանը տրամադրում են տարաբնույթ տեղեկատվություն, մասնավորապես քրեական գործ հարուցելու, քրեական գործի հարուցումը մերժելու որոշումները, մեղադրական եզրակացությունը, անձին որպես մեղադրյալ ներգրավելը, այսինքն ամբողջ պրոցեսը, որի ընթացքում մենք գործ ունենք թե կոռուպցիոն, թե ոչ կոռուպցիոն բնույթի հանցագործությունների հետ մեկտեղ, մենք օրինականության նկատմամբ սկողություն իրականացնող դատախազին ներկայացնում է յուրաքանչյուր քնիչ այդ տեղեկատվությունը, և դատախազը արդեն իսկ տեղյակ է այդ տեղեկատվության, և իրեն կարող են այդ տեղեկատվությունը ինքնին օգտագործել վիճակագրություն ձևավորելու համար։ Դնել լրացուցիչ պարտականություն, որ մենք ամփոփ պետք է ներկայացնենք այդ վիճակագրությունը, որպիսի այդ վիճակագրության հիման վրա ուսումնասիրություն իրականացվի, առանձին իրավական ակտով նախատեսելը այդքան էլ նպատակահարմար չէ։ Եվ վերջի խնդիրը, որին կուզենայի անդրադարձ կատարեի, միշտ
ընդհանրակարգը ինչպիսին է օրենքի նախագծի մշակման, օրենքը ուղարկվում է կարծիքին։ Հիմք ընդունելով այն հանգամանքը, որ մեզ ուղարկվում են այն նախագծերը, որոնք որ վերաբերելի են քնչական կոմիտեին, տրամաբանական է այս նախագիծը պետք է նույնպես մեզ ուղարկվեր, քանի որ այդ նախագծով մեր վրա դրվում էր ուղղակիորեն պարտականություն։ Բայց ամփոփաթերթը ուսումնասիրով կարելի է շատ պարզ եզրակացության գալ, որ ոչ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեին, ոչ էլ Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությանը այս նախագիծը չի ուղարկվել կարծիքի, որի պարագայում նախաքնություն իրականացնող երկու հիմնական կառույցներից տեղեկատվություն չստանալով այդ նախագիծը ներկայացնելը ինքը միանշանակ չէր բխում այդ նախագծի լիարժեքությունից և ամբողջականությունից։ Ամփոփելով այս ամբողջը կարող եմ ասել հետևյալը. Այն, որ վիճակագրությունը պետք է վարվի, միանշանակ է։ Այն, որ վիճակագրությունը պետք է ներկայացվի և հրապարակվի, կունենա նաև կանխարգելիչ, իրազեկող և այլ նպատակներ, միանշանակ անհրաժեշտ է։ Բայց այստեղ ընդամենը այն ձևակերպումներն են, որոնք որ այդքան էլ չեն բխում ըստ մեզ գործող օրենսդրության շրջանակներից։